Կաղաքիլույսերի, ոզնիկի, սկյուռիկի, գորշուկի ու աղվեսի հետ նոր տարվա գիշերային արկածներից հետո իր տակ որջը մտավ, որ շարունակի իր ձմեռային քունը։ Ոզնուկը հոգնել ու սառել էր, բայց չէր կարողանում քնել, շուռ ու մուռ էր գալիս։ Հիշում էր, թե ոնց ասաց ոզնիկը, գիտես, քաղաքիլույսերը հեռվից շատ նման են քո աչքերին։ Ոզնուկը երբեք իր աչքերը չէր տեսել, ուզում էր նորից գնար քաղաք ու շադիր նայել քաղաքի լույսերին, որ իմանա, թե ինչպիսին են իր աչքերը։ Մենակ ճանապարհ գնալ վտանգավոր էր, ճիշտ կաներ քներ, բայց ախր եթե նա իր աչքերը փակեր, իր աչքերը էլ քաղաքի լույսերին նման չէին լինի։ Ոզնուկը հիշեց, թե ոնց էր քաղաքի բակերից մեկում պարում։ Երկար քաղաքի լույսերի մասին մտածեց ու ինքն էլ չզգաց, թե ոնց աչքերը փակվեցին։ Ոզնուկը իր տաքուկ որջում քնել էր, ժպիտը դեմքին։ Ոզնուկը տեսնում է, որ ինքը ոզնիկի պես գնացել է քաղաք տեսնի, ինչ կա չկա։ Մեկ էլ սկսում են հերթով քաղաքի լույսերը մարել։ Մարդիկ նոր տարին դիմավորել են ու տուն են գնացել, որ քնեն հանգստանան, իսկ ոզնուկը կանգնել էր շենքերի բակում ու խանգարում էր մարդկանց։ Հենց մի տայն լույսը անջատում էին, ոզնուկը աչքերը թարթում էր, լույսը նորից վառվում էր, հետո մյուս տայն լույսն են անջատում, ոզնուկը նորից աչքերը թարթում է, լույսը նորից վառվում է։ Դա ոզնուկին շատ է դուր գալիս, նա ծիծաղում է ու աչքերը թարթում, ծիծաղում է ու աչքերը թարթում։ Մարդիկ պատուհաններից դուրս են նայում, զարմացած ձայն են տալիս իրար, քիչ հետո բոլոր բնակիչները աղմկում են և նրանց աղմուկը հասնում է մինչև անտառ և խանգարում քնած գազաններին։ Ոզնուկի ընկերները, սկյուռիկը, ոզնիկը, գորշուկն ու աղվեսը ցուրտ ու մութ գիշերով արթնանում են, գալիս են քաղաք, տեսնում են ինչ, ոզնուկը կանգնել է շենքերի բակում, ծիծաղից ուշաթափվելով թարթում է աչքերը ու խանգարում է մարդկանց։ Գազանիկները զարմացած մոտենում են իրենց ընկերոջը, ոզնիկը մի քիչ ավելի է մոտենում։ Տես, քաղաքի լույսերը հեռվից էլ մոտիկից էլ քո աչքերին նման են, քոն և քո, ասում է ոզնիկը, մենք իրար շատ նման ենք, ոնց որ խնձորի երկու կեսը, ոնց որ եղևն ու երկու կեսը, ավելացնում է ոզնիկը։ Հա, ամեն մեկս կես տոնա ծառենք, միշտ պիտի միասին լինենք, որ ամեն օրը տոնի նման լինի, ասում են ոզնիները, գրկում են իրար ու գնում են ձմեռելու։ Ոզնուկի երազն այսպես ավարտվում է, իսկ նա դեռ իր որջում ժպիտը դեմքին քնած էր, ձյունը իջնում էր անտառի վրա ու ծածկում էր քնող գազանիկների որջերը, որ չմրսեն ու հանգիստ քնեն մինչև գարուն։ Ես մի արև նկարեցի, ճարը ջեջի դուրս եկավ, արևը սարից ելավ, արևն ամբից ամթրավ, հետո
գիտեմ, հիմա ձեզ էլ կպատմեմ, գիշերը պիտի քնես, որ աստղերը հյուր կամ քեզ, ու մի օր էլ քո բարձին կտեսնես լուսնի շողին, ու նրա հետ միասին կնստեք ամպի ուսին, ու նրա հետ միասին կնստեք ամպի ուսին, գիշերը եկան պատմեց աստղերի լուսնի մասին, լուսնիկ փոքրիկ շողոքվեց, գաթած երկրի երեսին, գիշերը եկան պատմեց աստղերի լուսնի մասին, լուսնիկ փոքրիկ շողոքվեց,